Թող արմեն այս հատվածում քաղաքական եւ ոչ քաղաքական զարգացումների մասին կզրուցեն քաղաքական վերլուծաբան Վիգեն Հակոբյանի հետ, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ես միանգամից ունեմ մի քանի հարց։ Ինչ է կատարվում մեր ոչ քաղաքական աշխտում, սա փոթորիկ է, սա նորմալ սովորական process է, սա դեմոկրատության կոնսոլիդացիա է։ Ինչպես կարելի է բնորոշել։ Ես նկատի ունեմ ոչ թե պաշտոնակությունները, սրա մասին կխոսենք մի փոքր ավելի ուշ, այլ հենց այն կողերը, որոնք քնչեցին ֆինանսial շփատ, ԲՀԿ Հայերենիկ ՀՀԿ այլ ընդրանքային ահագծեր դասակցություն բոլորը միահամուր կարծես թե նույն բովանդակության մասին են խոսում։ Գիտեք, ինչ որտեղ սովորական процеս է այն առումով որ իշխանության վարկանիշը զգալիորեն նվազում է, դա parz է որ կոնկրետ թվեր հիմա չկան, կարծում եմ կլինեն շուտով սոցիոլոգիական արդեն հարցումները կլինեն, նվազում է, ականհայտ է որ իշխանությունը անաջողություններ ունի, նախև առաջ համավարակի դեմ պայքարը, պայք, պայքարում ես կարծում եմ արդեն աստիճանաբար նաև բնակչությունը իր մաշկի վրaz գալու է նաև սոցիալ տնտեսական խնդիրները եւ այս պայմաններում հասկանալի է որ ցանկացած երկրում ցանկացած ընդմիության համար նաև լրացուցիչ հնարավորություններ են անձեռնվում եւ այս պայմաններում ես կարծում եմ տեղի ունենում այնինչի մասին ասենք մենք կանխատեսում էինք որ այս տարի ընդհանրապես նույնիսկ առանց կորոնավիրուսի էլ եթե չլիներ այս করোনাভাইրուսը, եւ նույնը հայաստանյան ամդիմադիր դաշտում սկսվելու էին ակտիվացման process-ներ, որոնք ինչ որ մի փուլում, ինչ որ մի օրակարգի շուրջ բերելու էին որոշակի կոնսոլիդացիաներ։ Հիմա տվյալ դեպքում նորից եմ ասում, այդ իրավիճակը այնպեսին է, ասես բավականին քրիտիկական է ըndvorum ես ասեմ դες բավականին հետաքրքիր է բայց նիկոլ փաշեանյանը թերևս ցանկացած ցանկացած անդիմադրից ավելի սուր է բնորոշում որ դժողային է իրավիճակը իրավիճակը դժողային քրիտիկական եւ այլն եւ այլն հա Երբեմն կարծես թե ինքը այս այսօրվա իշխանական իր դիրքից տեղափոխում է իր նախորդ նախորդերի դինքը եւ եւ պատկերացնում է որ Նիկոլ Փաշինյանը ոնց է պատկերացնում թե ինչպես կարող էր բնորոշել ինչ ճարեր էր ասելու եթե líder-ը անդիմադիր Երևի կարոտում է, է իր այդ դինքը եւ երբեմն դա այդպես ասեմ արտածոլվում է հա իր ելույթներում արտածոլվում է եւ հիմա կա այս այս խնդիրը այս խնդիրը եւ անդիմությունը անդիմություն անդիմության տարբեր բևերները բ բով հետ մենք տեսնում ենք բավականին տարբեր, հա, ցակումնաբանություն <coughs> ունեցող, այսպես ասենք, հանդիմադիր ուժեր են, որոնք ըստ էության գնահատականներում իրենց ընդ հատիք իրավիճակի իշխանության գործողությունների երկրի հերանակարի, որը որ, -որ կապված է նախև առաջ այսօրվա ծրագրերի տապալման հետ իշխանության, գրեթե իրենց գնահատականներ ընդհանուր առմամբ համընկնում է Արումով, արումով, է տակտիկական առումով, հետագայի առումով, երբեմն ասինքն, ոմանք առաջարկում են, ոման են որպես իշխանության մեջ ըստ էության զուտ փոփոխություններ լինեն, վարչապետի փոփոխություն լինի, մնացածները այս կամ այն ձևակերպումն են տալիս, կամ հակաճգնաժամային կառավարություն ձևավորվի, իհարկե, հրաժարականից հետո կամ ազգային համախմբван կառավարություն եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, որ մենք հիմա գործ ունենք ընդդիմադիր դաշտում, ոչ միայն ձևավորման հետ, այսինքն դիրքավորման հետ, որովհետև երկար ժամանակ շատ ուժեր դերևս կամ ձևավորման փ <li>փ <li>փորձում էին իսկապես հասկանալ իվերչը իրենք որ դաշտում են գտնվում։ Կարծում եմ հիմա այդ ձևավորման ու դիրքավորման փ <li>փ <li>փ <li> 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 կամ զուգահեռաբար էt ամեն ինչը տեսնում հա կառույցների ձևավորմանը զուգահեռ նաև փորձում են քաղաքական դաշտում իրենց իրենց տեղը ունենալ ոչ միայն դիրքավորվել, այլ նաև պայմանավորվել Իվ, արդեն իրենց գործընկեր քաղաքական ուժերի հետ։ Դուք նկատում եք նման բան, որոշակի պայմանավորվածություններ մի միացյալ։ Գիտեք, այդ պայմանավորվածությունների գործընթացն է հիմա ընթանում, որովհետև հիմա գրեթե ոչ ոք շի տակցնում որ արդեն սկսել են այդ հանդիպումները, այ այդ mm -hmm. քաղաքական կոնսուլտացիան։ Բայց դա տրամաբանական է սпасելի եւ նորմալ պրոցես է, ե, չէ՞ որ այդպես էլ պետք է լինի։ Դա այնպես որ դրադակ դավադրություն չփնտրենք։ Չէ, դե գիտեք քաղաքական պրոցեսում դավադրությունը ո՞րն է։ Եթե քաղաքական ուժը, այսպես ասենք, ձևավորում է, ունի իր տեսակետները, իսկ ցանկացած քաղաքական ուժի նպատակը նաեւ, այսպես ասեմ, իշխանությունն է այս կամային փուլում, այս կաման եղանակով այդ թվում նաեւ այդ թվում նաև տرامա բանական են այսօրվա կոչերը ցանկացած անդիմություն երբ զգում է որ իշխանության դիրքերից գալիոր են ցուլացած են Փորձում է, այսպես ասենք, իր սեփական քաղաքական օրակարգով հանդես գալ, այդ թվում նաև հաճախակի հնչում են հраժարականի հարցը։ Ես կարծում եմ, ինչ որ մի փուլում կլինի կարდიականացվի արտահերտ ընտրությունների խնդիրը ոչ հիմա իհարկե։ Ես կարծում եմ, հիմա շատ քաղաքական ուժեր, շատ ընդդիմադիր ու ուժեր, որոնք արդեն իսկ հանդես են եկել իրենց համապատասխան հայտարարություններով, է իրենք առայժմ ըստայական հակա ճկ ընդհանուր առմամբ եթե մի մի նախադասությամի է այսօրի ընտրենք այդ ամեն ինչից հակա ճկ նաժամային կառավարության քննիր են տանում այսինքն հիմա քննիրը ճկնաժամից ինչ որ ձևի դուրս գալն է կամ մեղմացնելն է որովհետև նորիցեմ ասում մենք հիմա գուցե ավելի շատ էմոցիոնալ տեսակետից կենտրոնացած ենք այս էպիդեմիայի պանդեմիայի այսպես կոչված հետևանքների վրա, բայց եթե բանկերը իրենք հենց լինելու են սոցիալ տնտեսական ոլորտում, ոչ թե առողջապահական ոլորտում, ոչ թե առողջապահական ոլորտում, որովհետև այս կամանչապով աշխարհը սկսում է ադապտացվել։ Ահա։ Իդեպ ինչ որ վերաբերում է հակաճգնաժամային պայքարին եւ համ համախմբված պայքարի վարագիտը մասնավորապես Նիկոլ Փաշինյանը կարծիք հայտն AES 3 որ իրականում ընդդիմադիրների նպատակն է վարակի տարածումը մաքսիմալ եւ դրանից քաղաքական դիվիդենդներ քաղելը այս կարճ տեսանյութում մենք դիտենք կարճատև դաթարից հետո եւ կշարունակենք վերլուծությունը նաեւ կանդրադառնանք վերջին մասնակցություններին Ես ցնեմ, որ ներքաղաղ քաղաքակազմերի վերաբերալ զրուցում են քաղաքական վելույզաբան Վիգեն Հակոբյանի հետ եւ շարունակենք մեր թեմանքի չ առաջ ասացինք որ Նիկոլ Փաշեանյանի բնորոշումը անդիմադիր ճաշտովի ցե ցանկանում է հաղթահարել համավարակի ճգնաժամը այլ ցանկանում է ելավելի տարածում վարակի ինչը իհարկե երևի թե ավելի շատ ղեղարվեստական բնորոշում է որովհետեւ որևէ մեկը չի ուզենա վարակի տարածում լսենք այդ հատվածը փորձենք այն վերլուծել Անտառապան բوزում եմ ասել, որ ակնհայտ է, որ կորոնավիրուսի հետ կապված շահարկումներ շատ են։ Ես հังից եմ վերաբերվում այդ շահարկումներին։ Այդ շահարկումների եւ քննադատությունների մենք ուշադիր հետեւում ենք եւ քննադատություններին համատեքստում քննում եւ վերաքննում ենք մեր գործողությունները, բայց կարող եմ արձանագրել, որ Հայաստանում կորոնավիրուսի համավարակի հետ կապված շատ հատկանշական իրավիճակ է արձանագրվել եւ Հայաստանում դաշտը կարելի է բաժանել երկու մասի մարտիկ ովքեր շահագրգռված են որ կորոնավիրուսի վարակը հնարավորինս տարածվի եւ հնարավորինս ված ընթացք ստանա դրանք հայտնի քաղաքական շրջանակներն են բայց ես ուզում եմ ասել որ այդ քաղաքական շրջանակները կորոնավիրուսի համավարակի ավարտի հետ ավարտվելու են Հասինք է նրանք ավարտված են, բայց այդքան էլ լավ չեն հաշկանուն որ ավարտված են, նրանք ովքեր լավ չեն հաշկանում եւ հաշկանալու հետ կապված օբյեկտիվ բնածին խնդրեմներ ունենք, մենք նրանց տեսանելի եւ հաշկանալի կերպով կհասկանա կբացատրենք եւ դա այս անգամ նրանք համոզված եղեք ցկյանս կհասկանան եւ այլևս չեն փորձի քիտներս խոթել այնտեղ, որտեղ իրենց տեղը չի։ Մեկ բոլորըս գիտենք, թե որն է նրանց արժանի տեղը եւ համոզված եղել, բոլորը շատ շուտով, այսինքն ըստ ընթացակարգելի, առանց շտապելու կհայտնվեն իրենց արժանի տեղերում։ Խնդրում եմ սրանում որևէ մեկը չկասկածի։ Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահությունը վայելող կառավարության նկատմամբ սաբոտաժային քայլերը արժանանալու են գնատականի եւ այդ գնատականի հեղինակները արժանանալու են շատ կոնկրետ քաղաքական ճակատագրերի դրանք ներտվելու են հայաստանի քաղաքական պատմության աղբանոցը դրանք այնտեղ է դեֆակտո եւ այնտեղ լինելու փաստը դեյուրե է կազմարվել շատ շուտով շնորհակալություն եւ այսպես varcharը մեղադրում է անդիմադիր դաշտին վառակի տարածմանը նպաստելու մեջ իմոթ հարթ է առաջանում այդ թվում ինչպես անդիմությունն է օրինակ թույլտվել աշխատել տրանսպորտին։ Արդյոք այն դիմությունն է թույլտվել բացել մոլերա։ Արդյոք այն դիմությունն է օրինակ որ, որ չի պատվիրել կամ չի իրականացրել օրինակ համընդհանուր տեստավորում։ Արդյոք այդ ընդդիմությունն է այդ ամենում թերացել, որ հիմա մեծադրանքներ է լսում։ Նու parze որ այն մեծադրանքները որոնք հնչեցին, այսինքն ընդդիմության գամ գամ չգիտեմ ու վարկագծի վերաբերյալ այստեղ պրագմատիկ առումով առանձինապես բան չկա ը ռացիոնալ բան այստեղ քաղաքական հերետորաբանություն է այսպես ասեն սա գիտեք այն şartքի դեպքում փորձենք բովանդակությունը վերլուծել այո դա այսինքն վարչապետին բնորոշ բնամթերքով իր ոճով եւ այլ եւ այլ բայց քաղաքական ըստեյության այսպես ասեն ուղերձ է այստեղ չկա որևէ բովանդակային պրագմատիկ առումով բովանդակային ուղերձ կապված պանդեմիայի դեմ պայքարի հետ ինչ է անում ընդդիմությունը parzը որ ընդդիմությունը չի կարող նպաստել տարած ան այսպես ասեմ որովհետեւ եթե խոսքը վերաբերում է նրան, որ ժամանակ առ ժամանակ բանավեճեր են լինում հասոց ցանցերում, ասենք էլ դիմակների հետ կապված, գիտեմ, իջերի հետ կապված, դա ամբողջ աշխարում է եւ անկախ քաղաքական, նույնիսկ քաղաքական ճաշից դուրս էլ է այդ բանավեճը միշտ լինում, այդ թվում նաեւ մասնագիտական, այսպես։ Էնպես չէ որ ամենից շատ ծարզ է եւ անվիճելի է, ամեն օր իրենց սիրելի այդ voz-ը առողջապահության համաշխարհային կազմակերպությունը փոխում է, այսպես ասենք, 180% ով իր երեք վա ասածները եւ այլն եւ այլն։ Սա այլ խնդիր է։ Այս սա պետք է դիտարկել իմ կարծիքով, եթե քաղաքական տեսակետից ենք նայում, այն շարքի մեջ, այն սերիայի մեջ, որը սովորաբար գոնե Հայաստանի ցանկացած իշխանություն այսպիսի բան միշտ ասում է, որ ընդդիմության խնդիրը ինչքան վատ, այնքան լավ։ Իհը։ Տվյալ Պարագայում ես կարծում եմ իհարկե սա այդպես չի, որովհետեւ տվյալ դեպքում այդ վտանգը, որը որ հիպոթետիկ կամ ոչ հիպոթետիկ, իրական կամ ոչ այնքան իրական վտանգը դա բոլորին է վերաբերում այդ նաեւ այո, եւ ամեն դեպքում ամեն դեպքում նորից եմ կրկնում ավելի օբյեկտիվ բնորոշել իրավիճակը, քան ինքը Նիկոլ Փաշինյան մի քանոր առաջ որ բնորոշել է դժողքային, քրիտիկական մոտ, այլ տեղ չկա է 200 հոգի չեն կարողանում տեղավորենք, մարդիկ են մեռնում դրանից։ Այսինքն, էլ չեմ, էլ չեմ ուզում ասեմ, ինչեր է ասում առողջապահության նախարարը, որը որ ըստ էության երկրի գլխավոր բժիշկից վերացվել է, ասենք երկրի գլխավոր պատալոգանատոմի, էլի այսպիսի մի բան է անընդհատ ինչ որն էս։ Մի անգամ մեր եթերում վիրելից մեկը պատահաբար սխալվեց, տենց սայթակեց, բայց շատ տենց հետաքրքիր սայթակոնստանտացված ասեց առողջապահության մահարար։ Այո։ Այո, մեղմ է ասել այսինքն այսինքն ուզում եմ ասեմ մենք այս հայտարարությունը պետք է դիտարկենք զուտ քաղաքական կոնտեքստում եւ ըստ էության այստեղ կան քաղաքական ուղերձներ իր հակառակորդների՝ ուղակի քաղաքական ուղերձներ կը նույն նույն շարքից է նայեք ուղերձը որ ես լսեցի այդ ամողջ բարա մայրքի մեջ ես ձեզ կվերացնեմ Այո։ Պարզ լեզվով ասած, այսինքն, այսինքն գիտեք, ընդհանուր արմամբը, երբ հիմա ասում են մեկնաբանել չէ, մեկնաբանել, պարզաբանել չէ, պարզաբանել, հիմա շատ բաները շատ բաց, բաց է ասվում։ Նույնիսկ ակնարկին հակարդակով չէ դա, ուղակի հայտարարությունների մակարդակով է, այսինքն ովքեր որ լսում են, եթե նույնիսկ չեն ուզում լսեն, միևնույն է լսում են այդ ամեն ինչը։ Այստեղ շատ պարզ է, հիմա խաղը շատ բաց է գնում և գիտեք, ի՞նչ է, որ ի՞նչ է, որ տարբեր տեխնոլոգիաներ են օգտագործվում։ Այդ թվում նաև այդ, ասենք, առաջ է քաշվում, որ երկիրը պատերազմի մեջ է։ Հիմա քննադատելը դա աստեայության դավաճանություն է եւ այլը, գիտեք, այդ ամեն ինչը։ Սա էլ այդ շարքից է։ Սա էլ է այդ շարքից։ Սա պետք է, ես կարծում եմ, որպե՞ս վելոցաբաններ, որպե՞ս դիտորդներ կամ չգիտեմ, ի՞նչ է, պետք է մենք հստակ տեսնում ենք, չէ՞, որ անդիմությունը ունի իր գործիքակազմը։ Ես խանութս ունի իր գործիքակազմը։ Այո, գործիքակազմը, որը որ քաղաքական հենքեր է ստեղծում, այլ գործողությունների համար, այլ ավելի կոնկրետ գործողությունների մեկը սպառնում է, որ ըստ էության կշփրտեն ախբարքը, յուսը ասում է ըստ էության, որ հրաժարական պետք է տրվի, բոլորը պետք է գնան, հիմա արդեն պետք է ստեղծվի տապալել են եւ այլն։ Սա, սա ես կարծում եմ նորմալ քաղաքական գործընթաց է ուղակի ուղակի մեզ մոտ հիմա այնպես մի փուլ է որ կարծում եմ իշխանությունը սկսել է մտահոգվել դրավասի ձեզ ուզում հարցնեի այս վերջին աշտոնանկությունները աշտոնի նոր նշանակումները արդյոքそれց պետք է դիտարկել ձեր ասած համատեքստում անդիմություն, իշխանություն փոխադարձ պայքարի ծիրի մեջ Ա, արդյոք ça կարելի է դիտարկել որպես հնարավոր սպառնալիքների եւ վտանգների չեզոքացում Նիկոլ Փաշինյանի կողմից որը հետո երեքն են ուժային կառույցներ են եւ ընդ որում շատ հետաքրքիր մի մեջ բերում անեմ հենց Նիկոլ Փաշինյանից ԱԱՀ-ի նոր ղեկավարին ներկայացնելուց ասած ու ուղորթվում ու, ու է հետեւյալ սկզբունքով ապահովել այդ կառույցների կայունությունը եւ չանել անկանոն շարժումներ։ Իմോട് հարց առաջացավ։ Արդյոք երկու տարվա մեջ երրորդ անգամ փոխելով այդպիսի կառուցի ըեկավար սա նշանակում է ապահովել կայունություն եւ արդյոք հենց սա չէ անկանոն շարժումները։ Կանրադառնամ Ձեր այդ mm -hmm. հարցի վերջի մասին, իսկ նախ ասեմ, որ ակնհայտ է, այսինքն՝ միանշանակ է, որ այս կադրային փոփոխությունները նախև առաջ ԱԱՀ-ի եւ ոստիկանապետի, ԱԱՀ ղեկավարի եւ ոստիկանապետի փոփոխման մասին եմ խոսում, դրանք դրանք, այսպես ասեմ, Նիկոլ Փաշինյանի ռեակցիաներ երկրում ստեղծված իրավիճակի, երկրում ստեղծված մշակհատված ակտիվության Իրավիճակի, եմ, են, որ իրավիճակի եւ ըստ ասում եմ, այսինքն որը պայմանավորված է ըստեղյության արխճապական ճգնաժամով, ահագնացող սոցիալ-տնտեսական ճգնաժամով եւ ներքահաղակական վերադասավորումներով, այն տրանսֆորմացիաներով, որոնք ականհայտորեն տեղի են ունենում ներքահաղակական դաշտում մասնավորապես ընդդիմադիր հա հատվածում։ Դա իր ռեակցիան է։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ընդհանրապես մի քանի օր առաջ Նիկոլ Փաշինյանը ողոգում էր լայվերից մեկում, որ ըստ էության ինքը համապատասխան կամ vorakyal ինֆորմացիա չի տանում այդ այդ կառույցներից, ԱԱԾ-ից եւ ոստիկանությունից եւ դրանով է պայմանավորված, որ ինքը նախաձեռնեց իր այդ flash mob-ը։ Այսինքն ինքը այլ ընտրանկային ինչս աղբյուր ստեղծեց կամ վտակ ստեղծեց հա ինֆորմացիա ստանալու ընդ որում ամենահետաքրքիրը այն էր որ այն ամենայնիվ այդ այլ ընտրանկային աղբյուրը դարձավ իր գլխավոր աղբյուրը հա որի հիմն առրա ինքը գործողություններ էր անում հրահանգներ է տալիս սպառնում էր փակել էր տալիս եւ այլն եւ այլն այսինքն սա կներեց ավելի շատ ապատեղեկատվության աղբյուր էր ոչ թե տեղեկատվության դա դա էլ հաճ է հիմա ես ուզում եմ ասեմ որ այդ фլեշ մոբը անկախ նրանից թե ինչպես դա ներկայացվեց ինչի համար այսպես հանրային, չի գիտեմ, ինչի ճակատ եւ այլն այս ամենից այսպես ասենք բավականին ցիրուն գեղեցիկ տեխնոլոգիա էր PR-ի տեսակետից բայց իրականում դրա հիմքում դրա հիմքում դրված էր այն որ Նիկոլ Փաշինյանը վստահություն ճուներ այդ կարուսների նկատմամբ եւ ճունի ես կարծում եմ այդ կարուսների նկատմամբ այդ իսկ պատճառով ըստ էության իր альтернаտիվ աղբյուրներներն էր անում։ Եվ էս եւ այս, այս պարագայում առանձնանում է գլխաուշտաբի պետի։ Չէ, ես ես, ես դեռ այն բանի մասին եմ խոսում։ Իվ, և, Եվ այս պայմաններում երբ եթե նաև ներքահայական բաներ սկսվեցին, տրանսֆորմացիաներ, սրացումներ, ըստ էության սկսվեցին եւ ամիջականորեն ըստ իշխանության հարձ դրվեց կառավարության հրաժարական եւ այլն Նիկոլ Փաշինյան ես կարծում եմ եւս մեկ շապ պատել կհիվանդանալ այս կորոնավիրուսով բայց ժամանակը ասենք չին ներում իրավիճակը իր համար ամենայն հավանականությամբ շատ մտահոգիչ էր այդ իսկ պատճառով մենք անակնկալ 5-6 օրվա ընթացքում հստակ եւ հիվանդանալ եւ ապակինվել ու եւ ամբողջ ընտանիքով ապակինվելու այդ փաստը արձանագրվեց եւ ինքը ոչ միայն վերադարձավ ակտիվ ե հաշխատանքի թեպետ այդ հիվանդանալու পিরիոդում էլ շատ տարօրինակ էր այս ինքնամեկուսացումը ասենք հիշում եք ամեն օր բրիֆինգներ տարբեր մարդկանց հետ շփումներ եւ այլն եւ այլն դա էլ ֆխտիրը անդրադառնանք գլխավոր շտաբի պետի գլխավոր շտաբի պետի ը պարագայում ես դա առանձնացրեցի այսինքն մի փոքր այդ շարքից հանեցի որովհետեւ ես կարծում եմ այնուամենայնիվ գլխավոր շտաբի պետի Պարագայում, պարագայում գուցե այդպիսի նույնիս ծրագրեր չկային Նիկոլ Փաշինյանի մոտ գոնե այս փ <li>փ <li> Ա, բայց գիտեք մամուլում էլ շատ վերլուծաբաններն էլ իրենց ասում այս վերջի օրերի հարցազրույցներում այս երկու օրվա հարցազրույցներում ասում են որ մի քիչ դժվար են պատկերացնում ես էլ դժվար են պատկերացնում որ գլխավոր շտաբի պետը որը որի տարբերություն շատ այս օրվա նախարարների փոխնախարանների շատ ծործված մարդ է բավականին լուրջ ճանապարհ է անցե, այսինքն որ դին չնշանակում կարկախապողությունը ռազմական կարկախապողություն։ Այսինքն մեկ մեկ տարվան կես տարվա ընթացքում չէ գեներալ դառը գիդի այդ ամեն ինչը կարկախապողությունը եւ այլը եւ կարծում եմ իր ուսադիրները գնահատում է։ Ինքը հենց այս խառը իրավիճակում երբ գիտի որ ասենք երկրի ղեկավարի մոտ այս սպահին պրիորիտետային է հենց այս թեման որ հավաքներ չլինեն եւ այլը եւ այլը հանկարծ ասենք են եմ ըստեմ հասկանում որ առանց նախազգուշացնելու վերևին անում է այդ հարսանիքը այսինքն իհեմ կարո՞ւմ չեմ կարո՞ւմ պատկերացնել մի քիչ դժվար է պատկերացնել ու ինքը չեր ենթադրում թե ինչ հետևանքներ դա կարող են լինել այսինքն բանալովված աշտոնից հերացում էր սա այս այս իսկ կողմից պլանավորված այս իսկ պատճառով օրինակ ինձ թվում է որ ինքը կանխատեսում էր որ այսպիսի քայլ կներես ինքը ոչ էլ կանխատեսում էր այլ նաև կան խորոշեց դա գուցե Գուցե ավելին ձեզ ասեմ, քանի որ վերջի այս երկու շաբաթվա ընթացքում սա արդեն բարձր բարձագույն աշտոնյաների, ընդ որում հիմնական ուժայինների, հա, որը հետո պետքն է լե ուժային։ Սա արդեն չորրորդ դիմումն է, հա, դիմումն է։ Ես ընդհանրապես իմ մոտ այնպես է տպավորությունը, որ այդ աշտոնանգ ղեկավարները առանձինապես չենել դիմアドրում։ Դիմアドրում կարծում այդ աշտոններից։ Այսինքն, ես կարծում եմ կա որոշակի ներքին կառավարման համակարգի որոշակի ճգնաժամ, ես կարծում եմ։ Շնորհակալ եմ ազգնաբանությունների համար։ Իհարկե, հերոստադիտողներ հիացել են, որ զրուցում են քաղաքական վելոզաբան Վիգեն Հակոբյանի հետ։